Baksi, ուրեմն Իդիալ։ Փոխարինեք Զենինկա Սան Baksi Eco Chorses կեր ժամանակակից կացայով։ Մանրամասները Իդիալ System Gate-ը են։ Ես ապրիորի բան եմ, ասենք, ի՞նչ անշուշտ։ Ինչ է Island Trunk-ը ո՞րն է եւ ներողություն եմ խնդրում, Հայաստանի Հանրապետությունը իր Island Trunk-ը առաջարկել է։ Հայաստանի Հանրապետությունը իր երեխաներին զոհել է այդտեղ։ Գնացել զոհվել են մեր երեխաները։ Այլ ընտրանքում Հայաստանի Հանրապետության պետությունը իր երեխաների, իր ժողովրդի, իր պետության բյուջեից կտրել է եւ ամեն ինչով ապահովել է Լեռնային Ղարաբաղի գոյությունը, աշխատավարձ, կոմունալ վճարումներ, բանակ եւ ամեն ինչը գնացել է եւ ապահովվել է Հայաստանի Հանրապետության կողմից։ Ասում են, մարդկանց անվտանգության մասին։ Բայց ինչի համար են, ներողություն եմ, բայց ինչի, ինչի համար ենք մենք կռվում։ Դուք չեք հասկանում, որ նպատակը եղել է Հայաստանի Հանրապետության վրա հարձակվել եւ Հայաստանի Հանրապետությունը գրավել եւ ոչնչացնել։ Դուք հասկանում եք, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները վերջին սեպտեմբերյան Արցախյան իրադարձությունների ժամանակ քանի անգամ են դրա մասին խոսել։ Նպատակը եղել է Հայաստանի Հանրապետությունը տարածներ գրավելը, Հայաստանի Հանրապետությունը որպես պետություն ոչնչացնելը եւ բռնակցելը միութենական որևիցե կարողություն։ Դուք հասկանում եք այդքան բան։ Այսինքն Հայաստանի Հանրապետության իշխանությունները պետքա մտնեին այդ խաղի մեջ, որը որ մեզ պարտադրված էր, որպեսզի Հայաստանի Հանրապետությունը այլևս գոյություն չունենար։ Այո, կայացվելա շատ ծանր որոշում, երբ որ հարցակում տեղի ունեցավ Լեռնային Ղարաբաղի վրա եւ Լեռնային Ղարաբաղի բնակչությունը ստիպված եղավ լքել, բայց այդ որոշման գինը Հայաստանի Հանրապետությունն էր։ Այսինքն, ուզեմ հասկանամ, կաստեղ մեկը, որ համարում է ամենաանդիմադիր պատգամավորը կամ լրագրողը կամ քաղաքացին, որ համարում է, որ Հայաստանի Հանրապետությունը պետք է, Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունը պետք է դրվեր սակարկման որևիցե պարագայով, ոչ, ես դա չեմ համարում։